Երբ աշխարհը ցավում է Փարիզում ուրբաթ օրն իրականացված ահաբեկչական հարձակումներին զոհ գնացած անձանց համար ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի հետախուզության հարցերով հանձնաժողովում դեմոկրատական կուսակցության գլխավոր ներկայացուցիչը հիշեցնում է, որ Միացյալ Նահանգները նույնպես նշանակետի տակ է։ Մենք չենք կարող թույլ տալ, որ Իսլամական պետություն խմբավորումը պահպանի իրապաստանները Սիրիայում եւ Իրաքում։ Սպիտակ տան ներկայացուցիչները ջանում են մեղմել մարդկանց անհանգստությունները։ Այս պահին Միացյալ Նահանգներին սպառնացող լուրջ վտանգ չկա, սակայն մենք մեր զգոնությունը չենք կորցնի։ Մտահոգիչ է այն հանգամանքը, որ Փարիզում իրագործված հարձակումները ցույց տվեցին, որ ահաբեկիչները կարող են պայթյուններ ծրագրել եւ իրականացնել առանց ինտերնետի կամ այլ հաղորդակցման միջոցների օգտագործման, ինչը հետախուզական գործակալություններին թույլ չի տա հայտնաբերել նրանց կամ որսալ հաղորդակցությունը։ Իրականությունն այն է, որ նույնիսկ լավագույն հետախուզությունը չի կարող խոչընդոտել վճռական թշնամուն, եթե այն ընտելացել է մեր պաշտպանության մեթոդներին։ Փարիզի հարձակման մասնակիցներից մեկի սիրիացի փախստական լինելու հանգամանքը կարող է հարցականի տակ դնել Սիրիացի 10,000 փախստականների ապաստան տալու Օբամայի վարչակազմի երաշխավորմանը։ Նախագահական ընտրությունների հանրապետական կուսակցության ներկայացուցիչները վիճաբանում են այն հարցի շուրջ, թե արդյոք ԱՄՆ-ի կողմից ապաստան ստացող բոլոր փախստականները հետախուզության կենթարկվեն։ Հազարավոր ներգաղթյալներից 999-ը պատերազմից փախչող մարդիկ են, մեկը ահաբեկչական խմբավորման անդամ։ Այս պարագայում խնդիր է առաջանում եւ այն լուծելը անհնարին է։ Դեմոկրատական կուսակցությունից Հիլարի Քլինթոնը չի համաձայնել Օբամայի վարչակազմի այն եզրակացությանը, որ Իսլամական պետություն խմբավորումը վերահսկվում է։ Սակայն Սպիտակ տան ներկայացուցիչները վստահեցնում են, որ նախագահի խոսքը Իրաքում եւ Սիրիայում խմբավորման կողմից վերահսկվող տարածքի մասին է, այլ ոչ թե խմբավորման կողմից սպառնացող ահաբեկչական հարձակումների վտանգի։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։